Շնորհակալություն հարցի համար, պաշտպանի պաշտոնում ընտրվելու պրոցեսների ընթացքում նույնպես առիթ եմ ունեցել ներկայացնելու առաջնահերթությունները, բնականաբար առաջին հերթին նշել եմ անվտանգային հարցերում մարդու իրավունքների մոտեցումները ամրապնդելու հետևողական աշխատանքը, որ պիտի շարունակվի, դրան գումարած նաև պատերազմի հետևանքով հումանիտար հետևանքների վերացման ընթացքում գերիների, պահվող այլ քաղաքացիական անձանց վերադարձի, հարենադարձի այս խախտումները ադրբեջանական իշխանությունների կողմից, միջազգային իրավասում արմինների ներկայացնելու հարցերն են, որ լինելու են ուղենշում երկրորդ, այսպես մեծ խումբ առաջնահերթությունը, բնականաբար, ելի ասել եմ, ատելության խոսքի հետ կապված լուծումներ գտնելն է, օգտագործելով պաշտպանի են յուրահատուկ մանդատը, որ կարող է բոլոր շահագրգիռ կողմերի համար տրամադրել այդ քննարկումների հարթակը և նաև լրագրողների, նաև քաղաքասարակության ակադեմիայի և ատելության խոսքի հետ կապված երկրորդ կարևոր ենթաշերտը, որ խիստ կարևորում եմ և պաշտպանի հաստատության աշխատանք այս առումով շարունակելու ենք, դա ադրբեջանական և թուրքական իշխանությունների կողմից հայատյացության քարոզի, հայատյացության քաղաքականության ապացույցները, փաստերը հավաքելը, հիմնավորելը և միջազգային իրավասում արմիններին ներկայացնելն է, ինչպես նաև միջազգային իրավական գործընթացներում ներկայացնելը և այդ փաստերը հավաքելը, շատ կարճի ամփոփում եմ, ինչպես կարևոր ուղղություն է լինելու նաև անձի ազատազրկման վայրեր, այսինքն փակ, կիսափակ հաստատությունները, քրեակատարողական հաստատություններն են, բժշկական հաստատություններն են, մանկատներն են, այսինքն բոլոր այս մանդատի կենտրոնական նշանակություն ունեցող ուղղությունը մեծ թափով մենք շարունակելու ենք, և իհարկե բնականաբար ամենամեծ խնդիրը, որ այսպես դիմումների թվով ամենաշատն է այս օրերին լինում, դրանք սոցիալական, տնտեսական իրավունքների պաշտպանությունն են, որի ուղղությամբ շարունակելու ենք, ես կկանգնեմ մյուս հարցի համար համեցեք։ Տեսեք, դուք խոսեցիք ատելության խոսքից, երեկ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի անդյունից հերթական անգամ ատելության խոսք էր տարածում, Հիփսիմեն Ստամբուլյանի հարցին պատասխանելու փոխարեն, նա այսպես բռնկվեց, ակնհայտ կան հավասարակ շիրջ վարկու վարկով, նորից հանդես եկավ, մատ էր թափ տալի, հետո սպառնաց, որ էլ ինչ-որ բաներ թափ կսա կամ կանի, ձեզ որպես մարդու իրավունքների նորընտիր պաշտպանի, այս ամենը չի մտահոգում, օրինակ դուք փորձեք երկրի ղեկավարին ինչ-որ ձևով հորդորը ձեր գործիքակազմը օգտագործել, որ այդպիսի անհավասարակ շիրջ պահածով հանդես չկա, ունակ չկա, հարցերին պատասխանի, իրացնի քաղաքացիների իրազեկ լինելու իրավունքը, պատգամավոր քաղաքացիների շահերին փոխող հարցեր բարձրացնում, թե ինչու է, օրինակ, Արցախի 75% հանձնելուց հետո հասարակի խնդիր առաջացել, ինքը կենտրոնացավ հանձնել բարի վրա և ոչ թե հասարակի։ Շնորհակալություն Վահե, ձեր հարցը հասկանալի էր, այս առումով էլ առիթ ունեցել եմ ասելու, որ ընդհանրապես մեր երկրում և ազգային ժողովում երևի թե ավելի սուր է դա արտահայտվում, քաղաքական բանավեճը, ընդ որում ուզում եմ շեշտել երկուստեք քաղաքական բանավեճը շատ բևեռացված է, շատ անթույլատրելի բառապաշար է օգտագործվում և ինքս ընտրության ընթացքում առաջարկել եմ նույն այդ ատելության խոսքի ուղված հակազդմանը ուղված իմ ջանքերի մեջ, պատկերացրել եմ նաև քննարկումներ ազգային ժողովի պատգամավորների, կառավարության ներկայացուցիչների, ընդհանրապես քաղաքական գործիչների մասնակցությամբ, որպիսի մենք սահմանենք օրինակ կանոններ ազգային ժողովի դահլիճում բառապաշարի հետ կապված, դրանք միջազգային պրակտիկան տարբեր մոտեցումներ ունի, որոնք սահմանափակում են օրինակ դահլիճի լեզու են սահմանափակում, նաև որոշակի էթիկական վարքագծային կանոնագրքեր են զարգացնում, այս առումով կարծում եմ մենք հսկայական գործ ունենք անելու։ Բայջան, ես իրականում ինձ բարերը չեն լարում, ինձ լարում են երևույթները, ես դրա մասին խոսեցի, կարծում եմ յուրաքանչյուրի սուբյեկտիվ ընկալման հետ կապած պիտի նայել, բայց հարցը եկեք կենտրոնանանք բուն հարցի վրա, որտեղ մենք խնդիր ունենք այստեղ։ Բուն հարցը, ես Վահեջան, ձեր հարցին պատասխանեցի առայն, որ ընդհանրապես ազգային ժողովում եւ այդ դեպքում նույնպես ազգային ժողովում ունենք ծայրահեղ բևեռացված խոսք, դրա դեմ պետք է պայքարել։ Նաեւ չեք ասում, կարծես դուք անպաշտպանություն եք ունենալ։ Ես կաշկանդվածություն, դուք հարց եք տալիս, թե ես ուզում եի դրասեն, իվերչանքինն է ձեզ առաջադրել եւ ընտրել ըստայության։ Եվ այս առումով դուք ունեք արդյոք աշխանդվածություն, որովհետև Նիկոլ Փաշինյանը քաղաքական ուժերին նաև շինելու մասին է այսպես բանալիքներ հնչեցրել,
naiv panagine, viravora canapta, sunerea nu na, naiv padreazm, orinta, vaja, nu sunet, el fost sumarans, ilava canapta, zemkin, e viete, care e, e si șesnem, arta de atusan, na, harari, arta, hai tu sună, na, harari, harustan, kerucan, geterum, kara sunt, chos, da, da, vori, corupați, vas, ne lumasin, el fost sum, e va tu zaga, ce gite sunt, hașin, vazetele, e resul in nedarțel. Ձեզ հայտն է նախ ձեր գնահատական այդ մասով, օրինակ նախկին MIP-ը համարում է, որ նա քաղաքական հայտարարություններ է անում եւ քաղաքական ծառայություն է մատուցում իշխանության։ Ձեր գնահատականը որն է եւ իրավունք ունի արդարադատության նախարարը ցույց ունենալ։ Իրավունք ունի անել կանխակալ վերաբերմունքով հայտարարություններ։ Եթե կան հայտարարություններ, ինչ կա դրա տակ, հաստեր հիմքեր եւ ինչու այդ հիմքերը ոչ թե իր վերանում են, այլ դատախազությունում չեն։ Ինչու այդ դատավորը ցուցակը չի հրապարակում։ Եվ վերջապես, երբ եք պատրաստվում, օրինակ, եւ ինչ գործի կազմով, այդ թվում վարչապետից սկսած մնացած բոլորին զսպել երեք պոպուլիստական քաղաքական այդ որակումները, վարտայությունները վերել նորմալ մակարդակի։ Մենք հայհոյող վարչապետ կամ կմկմալով տեքստ կարդացող, ողջունի տեքստ կարդացող պաշտպանության նախարար չենք ունեցել։ Ուղղակի դա խայտառակություն է։ Սուզի ջան, ինձ թվում է, Սուզի ջան, ձեր հարցը պարզեր, ես կառանձնացնեմ իմ հարցերը։ Ձեր հարցը շատ երկար էր ու մի քիչ ավելի բան էր, գնահատական էր։ Ամեն շաբաթ լցնում են այս հարցերը։ Սուզի ջան, մենք ամեն շաբաթ ես ձեզ խոստանում հնարավորություն կունենանք անդրադառնալու։ Տեսեք, սկսեմ մի այն կոնկրետ հարցերից, պարոն Անդրեասյանը ինչն վերաբերում է պարոն Անդրեասյանի հայտարարություններին եւ պարոն Թաթյանի կողմից դրանք քաղաքական գնահատվելու մասով, պիտի կարծես թե չմոռանանք, որ պարոն Անդրեասյանը հենց քաղաքական գործիչ է եւ քաղաքական պաշտոն է զբաղեցնում։ Այլ բան է, որ կարծում եմ, այստեղ պետք է խոսակցությունը տարածել, թե օրինական գործիքակազմերի միջոցով, արդարադատության նախարարին հասանելի օրինական գործիքակազմերի միջոցով, ինչպես ենք իրացնում դատական համակարգում բարեփոխումների ծրագիրը։ Կարծում եմ, դատական համակարգում բարեփոխումների ծրագրի եւ բարեփոխումների քիչ արդյունքների մասին նաեւ ինքներդ գիտեք, արձանագրված են պաշտպանների նախորդի բոլոր տարիների, նաեւ այդ թվում պարոն Անդրեասյանի տարիների զեկույցներում պաշտպանների, եւ ինձ հատկապես շատ էսպես դիպուկ թված վերջին կարծես 21 թվականի թե 20 թվականի զեկույցներ պարոն Թաթյանի, որ իր մոտեցումը հետեւյալն է շեշտադրումն էր հաստատության, որ քանի որ մենք հիմնական տարիներ ի վեր հիմնական խնդիրներին չենք մոտեցել, դրա համար այս խնդիրները շարունակվում են ու ցած ճյուղավորություններ են ստանում, ու ամեն անգամ քաղաքական գործիչների, ինչ որ անգամ քաղաքական, որը կարող է դիտարկվել սուր քաղաքական խոսք, կարող է դառնալ օրինակի համար ինչ որ այսպես զգայունության շատ ավելի լուրջ ռեակցիաներ տանել։ Տեսեք, բնականաբար քաղաքական Սյուզան ջան, կներեք, էլի ես փորձում եմ ձեր հարցին հնարավորինս մանրամասը։ Չէ, դե ուզում եմ ասել, որ իմ մոտեցումը, իմ գնահատականը այն էր, որ քաղաքական գործիչները կարող են ունենալ քաղաքական սուր խոսք, բայց դրանք չպիտի սահմանակցեն հանցագործության մասին հաղորդումների վերաբերյալ, եւ այստեղ պիտի իրավապահ համակարգի իր գործը անի քաղաքական գործիչը, սուր խոսք ունենալով նաեւ ներկայացնի հանրությանը տեսլականը, ինչպես ենք մենք պատկերացնում փոփոխություններ։ Կներեք, էլի ձեր հարցերը լսում եմ համեցեք։ Ինչը չէ ներկայանում սկզբին, պարոն Թաթյանը օրինակ ասում էր, որ իրեն չեն հրավիրում, ինչպես է ստացվել, որ դուք եկել եք կառավարության լիստին, եւ երբ որ առաջացավ, մի քանի աշխատակիցներ հայտարարեցին, որ իրեն հրավիրում են պարոն Թաթյանին, արդյոք հիմա մի աշխատակազմ կամ կադրային խնդիր, ինչպես է այդ խնդիրը փորձում լուծել։ Շնորհակալություն արեք, առաջին հարցից սկսեմ, ինչպես ստացվեց։ Կարծում եմ, բոլորդ էլ գիտեք, լուսաբանել եք թեման, պաշտպանի մասին համանրական օրենքը ունի կարգավորում առայն, որ վարչապետի հրավերով ներողություն պաշտպանը կարող է ներկայգտնվել կառավարության նիստերին, եւ սա ունի իր տրամաբանությունը։ Պաշտպանի մանդատի մեջ խախտումների կանխարգելման կարևորագույն ուղղություն կա, եւ խախտումների կանխարգելումը հենց նախագծերի օրենսդրական կարգավորումների
շրջանում, մենք իհարկե կոմիտեների փուլերում նույնպես ակտիվ աշխատում ենք, այդ թվում նաև կառավարության նիստում այդ խախտումները կանխարգելելու մասին է։ Սա ընդհանրապես այդ մեխանիզմը կանխարգելում ավելի էֆեկտիվ դարձնելու, եւ բնականաբար այստեղ եմ, որտեղ ստացել եմ վարչապետի հրավերը, եւ ընդհանրապես առանց դրանից զատ ուզում եմ ասել, որ օգտագործելու եմ յուրաքանչյուր հնարավորություն, որպիսի խախտումների կանխարգելման, կանխախտումների արձանագրման մանդատի համար նախապեսված բոլոր գործիքակազմը օգտագործվել է։ Երկրորդ հարցի հետ կապված, ձեր աշխատակիցների եւ թափուր պաշտոնների հետ կապված, ասեմ, որ պարոն Թաթոյանի պաշտոնավարման ավարտից առաջ, այսպես ամսի 23-ի դրությամբ կարծեմ, 20-ից ավել աշխատողներ ազատվել են պաշտոնից իրենց դիմումների համաձայն, եւ գործնականում, եթե օրինակ դրան նաեւ գումարեմ, օրինակ ձեզ իրավիճակը, որպեսզի պատկերացնեք, ես եթե դրան գումարենք նախորդի շրջանում կոնկրետ այդ բաժիններում թափուր պաշտոնների առկայությունը, ունեցել ենք իրավիճակ այս օրերին, որ ունենք ստորաբաժանումներ, կարևորագույն ստորաբաժանումներ, օրինակ փոշտանգումների կանխարգելման եւ վատ վերաբերմունքի դեմ պայքարի, որտեղ ուղղակի աշխատող չունենք։ 50%-ից ավելի քիչ, 50%-ից ավելի քիչ համալրում ունենք այնպիսի սուղ հաստիքներով ստորաբաժանում, որը օրինակ վերաբերում է զինծառայողների եւ նրանց ընտանիքի անդամների իրավունքների պաշտպանության հարցը։ Ես չէի գնահատի սա որպես սաբոտաժ, որովհետեւ նաեւ որոշ ազատվող աշխատակիցների հետ առիթ ունեցել եմ, հնարավորություն ունեցել եմ խոսելու, եւ նրանք իրենք ավել անձնական պատճառներ են նշել, ես հարգանքով եմ մոտենում, նաեւ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ պարոն Թաթյանը ինքը նույնպես իր հայտարարության մեջ նշեց, որ ինքը հորդորել է դուրս չգալ, բայց կարծում եմ ինստիտուտի զարգացման, ինստիտուտի, ես արդեն պատասխանեցի այդ հարցին, սաբոտաժի ըստեյության հարցներ, եւ ինստիտուտի զարգացման եւ կայացման այդ մեր կարեւոր գերկարեւոր նպատակը, իսկ մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը բարձր հեղինակություն ունի, եւ այդ հեղինակությունը նաեւ ճիշտ ինստիտուցիոնալ քայլերն են, խոսքը կոնկրետ գործերի, հարցերի փոխանցումն է, եւ ես ուզում եմ ուրախությամբ նշել, որ նախորդ բոլոր, գրեթե բոլոր պաշտպանների հետ հասցրել եմ կապ հաստատել, պարոն Թաթյանի հետ պայմանավորվել ենք, որ երկիր վերադառնալուն պես կհանդիպենք, կքննարկենք հարցեր, եւ ինձ համար անկախ որևէ քաղաքական ինձ ուժի առաջադրումից ինստիտուտի հեղինակությունը եւ ինստիտուցիոնալ մոտեցումը լինելու է առաջին հերթին։ Առաջին հարցը դատավորը եւ Սուզիջան կներեք, եթե քաղաքական հայտարարություն եք համարում, թե չէ։ Այո, քաղաքական հայտարարություն։ Մի բան ասեցիք, գրքն առաջին հարցը կապացածեք, Նիկոլ Փաշինյանը ձեզ հրավիրել է, որ թեք առիթը բարձրացնի, որ դակ հարցեր բարձրացնի։ Ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը քննական վերաբերում է ցավերը առնական նկատառումը։ Գիտեք, Վահե, ես տեղյակ չեմ, թե պարոն Թաթոյանի հրավեր երբե եղել, դա չեղարկվել է, ես այդ մանրամասներին տեղյակ չեմ։ Գրվեց եւ մեկ ամառ անց, որ Թաթոյանը իշխանության հետ խնդրի ունի, հաճախակի իշխանության այդպես խախտումներ։ Հարցը հասկացա, հարցը հասկացա։ Տեսեք, այստեղ ամենակարևոր խոսքը մեկնաբանվեց այնպես. Ես ինձ ձեռքի տակ չեմ ունեցել որպես պաշտպան, միգուցե նաեւ ժամանակ չեմ ունեցել դրա համար, հայտնի պատճառներով նաեւ, նաեւ առաջին օրերի, որ չեմ տեսել, որ հրավերը չեղարկվելու կամ ինչ-որ նման թղթեր չկան ինձ ձեռքի տակ, եւ կարծում եմ այս հարցերը առավելապես պիտի ուղղել ճիշտ հասցեատերերին, պարոն Թաթոյանի։ Չէ, Վահեջան, դա կարծում եմ, փոթորիկներ ստեղծելու, արհեստական փոթորիկներ ստեղծելու ջանք է, փոթորիկներ ստեղծելու ջանք է, պարոն Թաթոյանը 2016 թվականին ընտրվելուց հետո շատ ակտիվ եւ շատ կարեւոր մասնակցություն է ունեցել, ճիշտ եք ասում, որովհետեւ առաջարկում եմ կոնկրետ այդ թեմայի, ես հարցին պատասխանեցի, Վահեջան, դուք առաջարկում եմ այդ հարցերը պարոն Թաթոյանին Գրիգորյան նախկին Թաթոյանը միշտ գնում էր ծամանամերձ համայնքներ, այցելում այն գյուղերը, որոնք թշնամու թիրախում են, դուք ձեր խոսքում եւս նշեցիք, որ անվտանգային խնդիրները ձեր օրակարգում են, երբ է առաջին անգամ պատրաստվում Սյունիքի, Գեղարքունիքի կամ այն ձեր անունը կասեք, Մանյա, Մանյա ջան, շնորհակալություն հարցի համար, ես այստեղից անմիջապես դուրս եմ գալու եւ մեկնելու եմ Արցախ, առաջին այդպես Արցախում է լինելու, այո, Արցախ, այնտեղ ունենալու եմ հանդիպումներ, վերադարձին շաբաթ օրը Սյունիքում եմ այց ունենալու, կապանում մեր գրասենյակը կա, այնտեղ քաղաքացիների ընդունելություն ենք անելու, նաեւ ստորաբաժան
ուզում եմ խնդիրներին եմ ծանոթանալու, ուզում եմ ասել, որ ներողություն պատասխանեմ հարցին, ուզում եմ ասել, որ իմ առաջնահերթությունները կոնկրետ գործողությունների մեջ արտահայտվելու են, և ես ուղղակի այսպես նաև շատ դեպքերում այցը այցի համար անելու համար չեմ պատրաստվում դա անել, որովհետև ամենակարևորը մարդկանց ինչ-որ հարց լուծելն է, իմ նպատակակետը դա է լինելու։ Գեղարքունիք այցի հետ կապված որոշակի հարցի լուծման պրոցեսում ենք գտնվում, առաջարկում եմ, որ ես պլանավորել եմ և հարմար պատեհ պահի պատրաստված այց կկազմակերպի Գեղարքունիք, շնորհակալություն կարծես պապերաբարձակուցներ եւ այլն հրապարակ։ Գիտեք, դա այս մանդատի ոչ թե ինչ-որ անհատների առանձնահատկություն է, դա հենց մանդատի առանձնահատկություն է, որ եթե դու գնացել ես խախտում ես արձանագրել, դա չի լուծվել, խնդիր ես խախտման ռիսկ ես տեսել, դա բնականաբար պիտի հանրայնացվի, դա հենց մանդատի էությունից է գալիս, և այստեղ ես ուղղակիորեն հետևելու եմ այդ սահմանադրական մանդատի պահանջներին։ Վերջին հարցը համեցեք։ Գուցե նախարարի դեպքում նախում ազգային ժողովում լրագրողների նկատմամբ կիրառված սահմանափակումները, կարճացնում մենք օրինակ չենք հնարավորություն չունենք պատգամավորների աշխատասենյակ հասնել կամ միջանցքներով քայլել նրանց հետ և հարցազրույց վերցնել, դա արդյոք պաշտպանություն չէ։ Գիտեք, Նարեկ, ընդհանուր առմամբ ես պիտի ասեմ, որ ամենահարցի կա հիմնական շերտը և հետո կազմակերպման տեխնիկաները։ Այն ամենակարևորը, որ որպես օրենսդիր մարմինում մարմնի գործունեությունը իր ընտրողների համար պիտի լինի թափանցիկ, դրա ապահովման կարևորագույն մեխանիզմներից հենց մամուլն է և ձեր լրատվական աշխատանքն է։ Հիմա կազմակերպման տեսակետից, ինչպես օրինակ նույն շենքային պայմաններում ինչպես կազմակերպել, դահլիճում մուտքի մոտ անել սենյակները նաև անձնական տարածքի հարգման դրամաբանությամբ, այս պիտի ուղղակի գտնվի օպտիմալ լուծումներ, և այստեղ կարծում եմ ուղղակի պիտի նաև երկխոսություն լինի, որովհետև նաև աշխատանքի իրականացման հարմարավետության հարց կա, հակառակ դեպքում մենք կարող ենք թղթի վրա ունենալ գեղեցիկ կանոն, լավ հիմնավորում, բայց ուղղակի դա չաշխատի, խոսքը գործնականում նաև այսպես խոսակցություն մակարդակում հասկանալ, ինչպես ենք անում, որովհետև ինձ թվում է նաև ձեզ համար նույնպես տհաճ է, անձի հետևից, այսպես դա անհարմար է, ուղղակի աշխատանքի համար անհարմար է։ Եթե մերժում են, չեն դիրավորում են լրատվական։ Վերջին հարցը վերցնում եմ ու շարժվում եմ, ներողություն։ Ինչպես գիտեք, աշխատավարձի ցածր լինելը քաղցարայության համակարգ է, սա կարծում եմ համատարած երևույթ է, որոշակիորեն խնդիրներ ունենք քաղցարայության համակարգի վերջին փոփոխություններից հետո իրականացնելու, այս ընթացքում առաջարկություններ են գեներացրել, կմշակենք, կներկայացնենք, ընթացակարգերը օրենքով սահմանված են, մրցույթներ են իրականացվելու, մարդկանց հետ հիմա օրինակ մեծ թվով հարցազրույցներ ենք իրականացնում, որպեսզի կարողանանք համալրել այդ պաշտոնը, բնականաբար դա մեր ինստիտուտի առաջնահերթությունից է։ Վերջին հարցը Վահեից։ Տիկին Գրիգորյան, դուք խոսեցիք մի հեղինակությունը բարձրացնելու, Թափրյանը կարծում եք, որ միջազգային հարթակներում այդ քվալիֆիկացիան է կան, որ մի հեղինակությունը բարձրացնել, նախ այդ մասով ինչ եք անելու, և օրինակ երբ դուք ընտրվում եք մի բոլորը հիշեցնում է, որ Արման Թափրյանը ունի ամենաբարձր հեղինակությունը ունեցող պաշտոնյաներից է, այդ դիրքորդներ ընթացքում բացակել այդ հեղինակությունը, ձեր մասով կասկածությած են դնում, ձեր թե ճանաչելությունը ձեր հեղինակությունը, օրինակ դուք Թափրյանի հեղինակության երբ ունեք, քեսի չափ ունեք, ավելի բարձր ունեք, երբ կհասնեք Թափրյանի հեղինակությանը, և վստահություն, և շահեք վստահությունը ինչպես ընդդիմադիր հասկացա։ Այդ գնահատականը, այդ միանշանակ չէր այդ վերջինը։ Առաջի հարցը Վահե մտքիցս թռավ, կհիշեցնես դա։ Հա, հեղինակությունը, հա, գնահատման, քվալիֆիկացիան ասեցիք։ Տեսեք, պաշտպանական հաստատությունների հավաստագրման գործընթացը սահմանված է Փարիզյան սկզբունքներով։ Դրանք պերիոդիկ, ամեն կարծես, եթե հիշողություն չի խառնում, 4 տարվի մեկ իրականացվող գործընթաց է։ Եվ գնահատվում է պաշտպանի հաստատությունը, օրինակ որպեսզի դուք պատկերացնեք, դա գնահատում է, երբ
ուսումնասիրվում է օրենքը, ուսումնասիրվում է սահմանադրությունը, արդյոք սահմանադրությամբ է նախատեսված, արդյոք օրենքը սահմանադրական օրենք է, արդյոք օրենքը նախատեսում է երաշխիքներ, հետո բնականաբար գործնականում, արդյոք դա արտահայտվում է պրակտիկայում եւ այլն ու նաեւ աշխատանքի արդյոք անձնակազմով համալրված է, արդյոք անձնակազմի ներկայացվող պահանջները բավարար են, սա ուղղակի այսպես բոլոր աշխարհի օմբուդսմենական հաստատությունները գնահատելու այս գործ վարժություն է, ոնց որ հավաստագրման վարժություն է, եւ բնականաբար այդ հավաստագրման վարժությունը պաշտպանի հաստատությունը պատվով է անցել եւ ստացել է A դասի հաստատության վարկանիշ, ինչը դա տալիս ըստ էության դա հնարավորություն է տալիս հաստատությանը իր առաջարկությունները նաեւ անխոչընդոտ կերպով ուղղակի ներկայացնել օրինակ ՄԱԿ-ի իրավասում արմինների մարդու իրավունքների պաշտպանության կոմիտեին, այսինքն այս A դասը գործնականում այսպես ուղղակի փայլուն դրոշ չէ, որ ընդեղ դնում, գործնականում օգնում է, որ մանդատը լավ իրականացվի։ Ինչ վերաբերում է բնականաբար անկախությունը, հաստատության անկախությունը նույնպես գնահատվում է, դա գնահատվում է ասացի, ինչպես օրենսդրության անկախ երաշխիքների առկայության տեսակետից, այնպես էլ գործնականում, այնպես էլ նաև գնահատականներ։ Հիմա ինչ վերաբերում է հեղինակությանը, ես անկեղծ ասեմ, շատ կոնկրետ հարց ես տալիս, երբ կհասնենք օր ու ժամ, տեսեք, շատ առիթ ունեցել եմ այս մասին խոսելու, ես կարծում եմ հարցը ի սկզբանե սխալ է դրված, երբ կհասնեք կամ ունեք կեսը կամ չունեք, ես առաջարկում եմ մարդկանց դատել աշխատանքով եւ իրանց գործունեությամբ եւ ուստի առաջարկում եմ սպասել եւ դուք հնարավորություն եք ունենալու անխոչընդոտ քննադատ։ Ամենը մեկ օրինակ եւ ավարտենք դուքին գրեքը։ Դուք առաջին օրն է, որ մենք այդ շփում ենք եւ մենք ձեզանից այդպես էլ հստակ գնահատականներ չլսեցինք, ինչպես լրագրողների համանախագահների մասով լավ եք ներվարձել։ Ես շատ հստակ եի լրագրողների համանախագահների մասով բարձրացնել այդ հայտարարություն տարածել, թե Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների մասով թե իշխանությունների դուք։ Բայց դուք հավասարակշռված փորձում եք այսպես կլոր անկումներով Շնորհակալություն հավասարակշռման վերաբերյալ կոմպլիմենտի համար։ Տեսեք, իրականում բայց ես ասացի պաշտպանի հաստատության եւ իրավունքների տեսակետից լրագրողների աշխատանքի որևէ ամբողջամիտ կամ որևէ սահմանափակման վերաբերյալ իմ մտածումը պիտի գտնել ձեր։ Այսինքն, եթե այդ արկա իրավիճակը, որ այս հատվածում պետք է այս զոնայի այն դա չի աշխատում, պետք է խոսել եւ տեսնել էլ ինչպես կարելի է ապահովել։ Հիմա տեսեք, մենք չեմ ուզում երկխոսություն անենք, Վահիճան, հեղինակության հետ կապված, բնականաբար ասացի, կապրենք, կտեսնենք, առաջարկում եմ ձեր քննադատությունը շատ սուր պահել, ձեր աչքը շատ բարձր պահել, այդ առումով դուք ունեք այդ հնարավորությունը եւ ես բարձր եմ գնահատում նաեւ պաշտպանի հաստատության ու անձամբ իմ նկատմամբ լրագրողների քննադատական խոսքը, որովհետեւ անկեղծորեն դա ինձ մտորումների եւ նաեւ որոշակի մտքեր գաղափարներ է տալիս, ես սա ուղղակի բարձր չեմ ասում։ Շնորհակալություն հարգելի գոհեգաներ։